լաշտ է փակալը, նայ։ Սաստիկ կարկուտը տեղացել է Արմավիրի մարզի Արմավիր, Այգեշա, Տանձուտ, Արգավանդ բնակավայրերում։ Տեղումներն այնքան ինտենսիվ են եղել, որ փողոցները սպիտակով են պատվել։ Բնակիչները պնդում են, որ հակակարկտային կայանները չեն գործել, կրակոցները լսվել են միայն, երբ կարկուտն արդեն դադարել է։ Կրակեք, էլի, շուտ կրակեք, գոնե 50% կջարդվեք մեջքը կարկուտի։ Էսի, էլ չի վերականգնվի, աճման կոնը, որ դուրս է գալի, ջարդած է։ 1,700,000 ծախսարը մինչև առ էսօր։ Պատյանը փրցրել է։ Ահա, էս 5 օրիտո պետք է հավաքեր։ Կարտոֆիլի, սմբուկի, դդմիկի դաշտերն են, այստեղ էլ ձմերուկի, սեխի ու խաղողի այգիներն են։ Ամբողջ բերքը կարկտահարված է։ Գյուղացիները պնդում են, որ միայն իրենց համայնքում բանջարաբոստանային կուլտուրաների 90%-ից ավելին անպիտան են դարձել։ Եթե կարտոֆիլի դեպքում փոքրիկ հույս կա, որ բույսը արևի ճառագայթների հետ կվերականգնվի, ապա մյուսների դեպքում քրտինքով արված աշխատանքն էլ ներդրած գումարներն էլ կարկուտը տարավ։ Հիմա ես մտածում եմ, ասում իմ յեմիշ ձմերուկը, խաղողի սագիները դրանով եմ ապրելու։ Հիմա զերո եմ ես, չգիտեմ ինչ անեմ։ Սելավոնը սաղ կարկուտն աճղ է։ Էսի մահացերա, վերջ։ Համայնքի բնակիչները կառավարությունից փոխհատուցում են պահանջում, ասում են, որ գյուղատնտեսական աշխատանքները կատարել են բանկից վարկ վերցնելու հաշվին, իսկ այսօր փաստի առաջ են կանգնել։ Նոր ներդրում և կրկնակի ցանկս կատարել չեն կարող, միջոցներ չունեն։ Ես տարեկան 10 միլիոնի առևտուր եի անում։ Իսկ երևի ես կվերցնեմ այս տարի շատ շատ 100,000 փող, որ վերցնեմ էլ լավ է, կարող է դա չվերցնեմ։ Ասեցին կգան գույքագրում կանենք։ Տեսնենք, ճիշտ է թե 27%-ով վարկ են տալը, մերը դնում ենք, հա, 32%-ով։ Վարկ ունենք, ես հեսա 15 օրի հետո պիտի վարկ, թող վարկերը ծառացնեն։ 2% վարկտան գոնե 2 տարի յոլա ենք, մինչև 3-րդ տարին բերենք իրաց փողը տանք։ Այս դաշտը 2 հեկտար է, ամբողջը կաթիլային է, դդում ունեմ, բադրջան ունեմ, յեմիշ, ձմերուկ։ Ոչ բան չի մնացել։ Արմավիրի մարզում տեղացած ուժեղ կարկուտի պատճառով վնասի չափը հասկանալու համար մի քանի օր կպահանջվի։ Դեռ պարզ չէ, կառավարությունը կօգնի գյուղացիներին թե ոչ, հաշվի առնելով, որ խաղող և ծիրան աճեցնողները գյուղատնտեսական ապահովագրությունով փոխհատուցում արդեն չեն ստանում։ Կարկուտից ապահովագրում նախատեսված չէ նաև հացահատիկի դեպքում։ Մարզպետարանից արմավիրցիներին խոստացել են պատասխանել մի քանի օրվա ընթացքում։ Տաթևիկ Աբրահամյան, ժամը լրատվական։